Ողջույն հարգելի հեռուստատիտողներ, ողջույն Սուրեն։ Դավիթ, հասնենք երկրորդ նոր ենք նկարահանում բացումը հաղորդման։ Ինչո՞ւն է բանը։ Որ համոզված լինենք, որ գտնելու ենք նկարահանման վայրը։ Ես ճիշտ կասեմ հեռուստատիտողին, որովհետև Դավիթը առավոտյան տեսախցիկը չէր ամրացրել, նոր բացեց իր սարքերը, հավաքեց, ամրացեց եւ նկարում է։ Պետք է ճիշտ խոսեմ։ Եվ ում ենք նկարում այսօր այստեղ։ Դե այդքանը պատմելս մնացածն էլ պատմի Սուրեն։ Ես չգիտեմ մնացածը։ Գիտես, ոչ չգիտես։ Մնացածը հնարություն եմ ընձեռում ձեզ Դավիթ, բացահայտեք։ Դերասան Լեռնի Քարությունյանն է մեզ այսօր սպասում, Եղվարդում, նոր առանձնատուն է կառուցել։ Կարծում եմ հպարտանալու եւ պատմելու շատ բան է ունենում։ Այո, եւ իր ձեռքով է կառուցել, կարծեմ, եթե չեմ սխալվում, չէ՞ Դավիթ։ Այո։ Գնանք լուսաբանենք մի խոսքով Լեռնի Քարությունյանի ձեռքերով կառուցապատված, կառուցված տունը։ Այո, եւ վերջերս լուրջ ձեռքբերում ունի։ Այո, բավականին ռուս հայկական մի ֆիլմում է նկարվել, Սպիտակ է ֆիլմի անունը, որը որ չնայած որ Հայաստանում պատշաճ մակարդակի անդրադարձ չեղավ այդ ֆիլմին, բայց ինչու՞, ես բավականին շատ լսեցի այդ ֆիլմի մասին, նյութեր եմ դիտել, ասում են որ շատ հետարքիր հաջողված ֆիլմ է եւ Լեռնիկը լավ է մարմնավորել գլխավոր դերը, այո, հյուրասիրի կերպարը։ Գնանք մանրամասները նրա հետ բարձենք։ Հատկապես ի՞նչն է ձեզ հետարքիր Դավիթ։ Լավ են վճարել։ Դե կարծում եմ Ռուսաստանում համեմատաբար լավ են վճարում արտիստները։ Եվ նաև հետաքրքիր կլինի իմանալ ռուս ֆիլմ արտադրությունը ռուսական ինչ մակարդակի վրա է եւ շատ են առաջ անցել հայկական ֆիլմ արտադրողներից, թե նույն իրավիճակն է։ Գնանք մի խոսքով այդ ամենի շուրջ Լեռնիկի հետ զրուցենք։ Հիմա դու փորձում ես ռուս-հայկական հարաբերությունները փչացնել, դա ինչից ենթադրած։ Ինչ մրցակցության մասին է խոսքը։ Արվեստում չկա մրցակցություն, Դավիթ։ Լավ, գնանք։ Ճաշակի խնդիրը։ Գնանք Լեռնի Քարությունյանը մեզ արդեն անհամբեր սպասում է։ Գնաց։ Բարև ձեզ։ Բարև, բարև։ Հայկական երկրորդ հեռուստալիքն է, չեն սպասում Արթումը։ Իհարկե, դուք մեզ սպասում եք, մենք գտնվում ենք Եղվարդում, թե Եղվարդից էլ մի փոքր դուրս։ Չէ, Եղվարդում ենք գտնվում։ Այո։ Նախ եւ առաջ շնորհավորում եմ պրեմիերայի կապակցությամբ։ Սպիտակ ֆիլմում մարմնավորել եք գլխավոր դերը եւ լուրեր են տարածվել, որ շատ հաջող է ստացվել, նաեւ ասում են, թե պիտի Օսկարի ներկայացվի։ Ճիշտ եմ իմացել։ Հա, եթե չեմ սխալվում, նույնիսկ առաջի փուլը անցել է այնտեղ։ Ահա։ Ու իմ կարծիքով հաջողված ֆիլմ է, ես էլ եմ այդպես մտածում։ Ինչպես դες ընտրեցին Լեռնի։ Սկզբից ֆոտոն էին տեսել, հրավիրեցին կաստինգի 3 փուլով։ Մոսկվա թե Հայաստան։ Չէ, Հայաստան։ Հա։ Հա, ու ստացա էպիզոդիկ, ոչ, չէ, էպիզոդիկ չէ։ Ուրիշ դեր էի ստացել նույն ֆիլմում։ Հետո երբ որ գնացի նկարահանման, տեղում որոշվեց, որ պիտի խաղամ գլխավոր դերը։ Մի խոսքով բոլոր փուլերը անցակ։ Հա։ Շատ լավ։ Դե պատմեք, լսել եմ, որ տուն եք կառուցել ձեր ձեռքով։ Ահա, մեր ձեռքով, աստծո հաջողությամբ։ Ուհու։ Տունս դեռ լիարժեք չենք ավարտել։ Ուհու։ Ընթացքի մեջ է։ Դեռ ընթացքի մեջ է։ Ու Ձեր հիմնական մասնագիտությունը թատրոնի եւ կինոյի դերասան։ Դերասան։ Նաեւ շինարար եք։ Շինարար չեմ, ուղղակի։ Իսկ ինչը ստիպեց, որ դուք ձեր ձեռքով տուն կառուցեք։
Իդեպ այս հատվածն է, հա, երևի։ Հա, ստեղից իմ տունն է սկսվում։ Հիմք եք գցել, այսպես։ Հա, զրոյից հիմքից սկսեցինք սարքել տունը, իսկ ստիպեցին, որ տուն չունեի։ Ահա։ Որոշեցինք։ Ճիշտ է։ Ինչո՞վ է պայմանավորված, որ Եղվարդում, այլ ոչ թե Երևանում։ Դե սիրում եմ Եղվարդը, շատ։ Բարձ։ Իսկ կառուցելու այսպես ընթացքը YouTube-ում նայեցիք, թե ինչպես են կառուցում, հիմ գցում, ինչ են անում։ Չէ, մեզ օգնել են, շատ են օգնել։ Մեր ընկերները, բարեկամները իրենք են խորհուրդներ տվել, որտեղից սկսենք, ինչից սկսենք։ Թե չէ մենք մեզանով չենք կարողանալու, որովհետև ես ընդհանրապես առնչություն չեմ ունեցել շինարարության հետ։ Իսկ դերասան ընկերներ կան, որ միացել են եւ ասենք քարեն շարե։ Չէ, երևի ժամ։ Դե չէին հասցնի, ժամանակ այդքան էլ չունեն դերասանները այսօր։ Պարզ է։ Գոհ եք։ Իսկ ինչու՞ մեկ, հա, կայլ ոչ թե 2-3։ Ինձ թվում է մեր ընտանիքին բավարար է։ Դեռ բավարար է։ Դեռ բավարար։ Լավ, անցնենք մեզ։ Անցնենք։ Դե շատ հանդարտ փողոց է։ Այս մասում քիչ են բնակվում։ Այս խաղաղությունն է իմ դուրը գալիս։ Ահա, ավելի շատ։ Բայց շատ տներ նաև երևի թե չեն բնակվում եւ արտերկրում գումար են վաստակում։ Այդպեսի բան կա, թե չէ։ Պատկերացրեք, բոլորը բնակվում են։ Ուղղակի մի քիչ բան, նիտրալ ժամ է հիմա, բոլորը գործի, բան, այդքան չեն երևում, էլի, այս պահին։ Ինչպես է սկսվում կյանքը Եղվարդում, ինչից։ Գործից։ Կով կթել եւ այլն, այսպեսի բաներ, հա, դուք պահում եք։ Չէ, մենք չենք պահում, բայց օրը սկսվում է։ Ավել չեք պահում։ Չէ, չենք պահում։ Տնից բրծնենք, անցնենք հետո։ Գնացինք։ Եկեք, համեցեք։ Սա նախամուտքն է, որը վերջերս կառուցեցինք, ավելացրինք։ Դեռ անավարտ, բայց ընթացքի մեջ, հա։ Իսկ ապահովության հա նկատառումով այսպիսի դուր ունենալը Եղվարդում նորմալ է, հա, գողություն չկա եւ դե նախամուտքի համար լավ է, ապահով դուռը արդեն հիմնական դուռն է, տան դուռն է։ Ահա։ Սա իմ հեծանիվն է։ Հա, երբ որ մեր վարչապետը սկսեց աշխատանքի հեծանիվով գնալ, վարակվեցիք։ Չէ, 3 տարի է արդեն ինչ ունեմ հեծանիվ։ Ահա։ Եղել են դեպքեր, երբ հեծանիվով մինչև Երևան հասել եք։ Չէ, ուզում էի փորձեի, բայց այդպես էլ մնաց։ Դեռ չեք փորձել, բայց մոտ ապագան կփորձեք։ Ինձ թվում է կփորձեմ, հա։ Գնանք առաջ, հա։ Հա, գնանք։ Բավականին նորաձև եւ հարմարավետ բարձես տուն եք կառուցել։ Ձեր կնոջ հետ միասին, չեմ սխալվում, չէ՞, ձեր կինն է։ Հա, ես էլ չեմ սխալվում։ Դիտեմ դուք չեք սխալվում։ Հա։ Որտեղ ծանոթացաք ձեր կնոջ հետ եւ արդյոք նա համաձայն էր, որ շինարարություն սկսեցիք։ Պոլիկլինիկայում եմ ծանոթացել, որտեղ որ ինքը աշխատում էր։ Գիտեք ոնց էր այս տան նախաձեռնությունը ոնց եղավ։ Մենք ուղղակի հետ նայեցինք, տեսանք, որ 12 տարի մենք միայն ասել ենք տուն սարքել հնարավոր չի։ Ահա։ Էս երկրում տուն սարքել հնարավոր չի, հերոսի գործ է սա։ Ու հետ նայեցի, ես մենակ տեսա, որ մենք մենակ խոսացել ենք։ Հա։ Ինչ որ որոշեցինք, որ հլա արի փորձենք, էլի արի սկսենք։ Ու սկսեցինք։ Եվ ոնց են ասում, քլունգը վերցնենք ձեռներս, սկսեցինք լուրջ։ Հա։ Միասին։ Չէ, ինքը քլունգը տալիս էր, ես էի աշխատացնում։ Թե ջուր էր վերում, սուրճ։ Ուժով ջուր էր։ Ախտյուրից։ Բայց դրդապատճառը եղել է կինս։ Ինձ որ մնար, երևի չնախաձեռնեի։ Դե ինչքան կարելի է տուն չունենալ, տուն չունենալ, հա, այդպես։ Հա, հա։ Հոգնեցիք եւ ասացի։ Հոգնեցի ու սկսեցի տունս կառուցել։ Բարձր։ Իսկ պոլիկլինիկայում ի՞նչ արդյոք էր, որ ծանոթացաք։ Պատվաստում պիտի աներ։ Հա, ձեզ։ Հա։ Դե ինձ պատվաստելը կամ ասեղ մցնելը իմ դեպքում երկար պատմություն է։ Մենակ չի վախենում։ Հա, վախենում եմ։ Չեմ սիրում սրսկվել։ Երկար համոզելուց հետո։ Երկար համոզելուց հետո ասեց։ Ես քեզ ամբողջ կյանք կսրսկեմ։ Չասեց։ Չասեց, ասեց եթե պիտի քո առողջության համար քեզ համոզենք, դուրս արի թող հաջորդը գա։ Ինչ ներարկեցիք, որ սիրա հարվեց ձեզ։ Ինչ որ նյութ կա այդպեսի։ Հաստատ մի բան խառնել եք։
տեղում որոշեցի, որ այս աղջիկը իմ կինն է։ Քանի տարի է միասին եք։ 10։ Հա, վտանգավոր փուլերը անցել եք։ Ինձ թվում է չէ, էլ չեք անցել։ Չէ։ Ինչի՞։ Դա կապված է, որ վերջերս շատ հաճախ եք Ռուսաստան մեկնում նկարահանումների։ Չէ, դե ամուսնություն ինքը անընդհատ էլ վտանգավոր փուլ է դի, ինձ թվում է։ Դուք եք այդ կարծիքին։ Ոչ, չէ։ Ոչ։ Այո, հայ կինն է պահում հայ ընտանիքը բաստում։ Միանշանակ։ Եվ ամրությունը նրա ուսերին է, եւ մնացած ամեն ինչը։ Շատ որոշակի պատասխաններ։ Դե պատմեք, ինչ եք, ինչպես եք սարքել, ինչ է կարելի։ Մի փոքր քայլենք, հա, պասիվ չմնանք։ Մեր հարթումը, եթե գիտեք, տան մասին է եւ իրերի, որոնք որ ունեք ձեր տանը, որոնք որ շրջապատում են ձեզ։ Նախապես պլանավորված նախագիծ չենք ունեցել։ 4 պատեր։ Իմպրովիզացիա։ Հա, լրիվ իմպրովիզացիա, 4 պատերը կանգնեցրել ենք։ Ու ընթացքում որոշել ենք, որտեղ ինչ կարելի է լինի, սենց է կառուցվել այս տունը, ու հիմնականում սեդան էր, որ ասում էր, այստեղ էս է լինի, ստեղ էն է լինի, մի քիչ կռվով, դավով, անհամաձայնություն, բաժանում, լուր, հա, բայց պահերն են, հա, բայց սարքելուց հետո սկզբից ինքս իմ մեջ եմ ասել եմ, չէ, հալալա, իսկականից ճիշտ էր ասում, սենց պետք է լիներ, որ հետո համարձակություն եմ ունեցել, իրան եմ ասել, որ ապրես։ Լեռնիկ, իսկ հիմա ինչ մտքեր ունի ձեր կինը, ինչ մտքեր են տանջում նրա, պիտի շարունակեք։ Ա, միանշանակ, միանշանակ, ինձ էլ ա ոգևորել, արդեն ես էլ եմ ես ոգևորված, մի քիչ պակաս պրատ բաներ ունենք, պիտի լրացնենք տան մեջ, ու լրացնում ենք էլ, ու մնացել ա հիմնական այդ բակերը, որ բակերը սարքենք։ Բակը, այգին, հա՞։ Եվ այգին, եւ տան բակը։ Հա, դեռ չենք անցել էլի, բակին դեռ չենք հասել։ Գործընթացին բոլոր փուլերին եղել եք եւ սովորել եք քաշ արել եւ միանշանակ ամեն ինչ, հա՞։ Ես էլ եմ կյանքում առաջի անգամ շպակլի, ոնց են ասում հայերեն։ Շպակլի, հենց շպակլի։ 3 սենյակը ես եմ այդ շպակլիովքան ես եմ արել առաջին անգամ։ Ես նույնիսկ հիշում եմ, որ սանհանգույցը երբ որ սկսեց, իմիջայլոց ասեմ, Սեդայի եղբայրն է արել, ահա, սարքել, երբ որ առաջի 2 այդ շարքերը ինքը արեց, ես կողքը կանգնած էի ու դադար տվեց, առավոտ մեկով տեսավ, ես շարունակել եմ, մնացած 6-ը ես շարունակել եմ։ Չեք քնի ամբողջ գիշեր։ Չէ, չէ, ոգևորված բան, կաֆել էի խփում պատ։ Եվ ստացվեց։ Եվ ստացվեց։ Ցույց կտա Գերուի քիչ անց, ինչպես է ստացվել։ Անպայման։ Լավ, ովքեր են արդեն հասցրել ձեր նորակառույց տանը լինել։ Մեր նորակառույց տանը դերասան ընկերներն են եկել։ Արաքսը։ Արաքսը ոգևորված է երեխես։ Հա, իմիջանոց, այս հենց Արաքսյանին էլ վերել են, Արաքսյան ու Անդրանիկը, հա։ Ու այս նկարները արդեն տեղադրած իրենք վերել են, նվեր են վերել մեզ։ Եկել էլ ինչ, էլի վերել էին նվերներ։ Լավ, չթվարկենք։ Հա, բայց տնամուտ դեռ չի կարել։ Պաշտոնական չէ, պաշտոնական տնամուտ չեն կարել։ Պատրաստվում եք։ Պատրաստվում ենք, այո։ Պարզ է։ Դե, շարունակեք ներկայացնել ձեր տունը։ Փոխանցում։ Այս ժամացույց դա։ Կնոջս մտահոգացումն է։ Հա, մեր, հա, սանիկն է նվիրել, բայց կինս միշտ ասում է, որ ես պատին երազում եմ ժամացույցը լինի։ Ես չէի պատկերացնում այդ ինչա, բայց ինչի համար է պետք ժամացույցը ընդհանրապես կնոջը։ Սա խոհանոցն է։ Սա խոհանոցի։ Գավիկը պատվիրել եմ ու հավանել եմ շատ, որը որ ընկերս էր գավիկագործը, ոչ մի բանի վրա չի խնայել։ Երբ ավարտեցիք, ինչքան տևեց շինարարությունը։ Մի տարի չտևեց ընդհանուր շինարարությունը, գահավորելը մի տարի չտևեց։ 9 ամիս, հա։ Որքան որ պետք է, որ երեխացան։ Հա, բայց մի հատ հետաքրքիր բան էլ եղավ, երբ որ սկսեցինք շինարարությունը,
ես հասկացա, որ մենք մենակ չենք, շատ օգնողներ եղան, մեր, ես նույնիսկ մեր Աբուդաբիին եմ ուզում անմիջապես շնորհակալություն հայտնել նրանց, հա, անաչար, լիարժեք, իրան տրամադրեց այս տան պատերը կանգնացնելուն, ու լիքը չգիտեմ, ինչ ասում եմ, գնում է, երբ որ, գիտես, ես այդքան բանին, ընթացքում հասկացա, որ տուն սարքելու համար այդքան գումար պետք չի, ինչքան ցանկություն, ու ամենակարևորը հավատ, դու հավատում ես, որ դու կառուցելու ես, ու ընթացքում հասկանում ես, որ շատ օգնողներ են ի հայտ գալիս, օրինակ ես հիշում եմ ես տան այդ պանելները ոնց է կոչվում, սալիկները, վերևից ծածկող սալիկները, երբ որ պետք էր, դեն զանգեցի ընկերոջս, ասում եմ, պանել ոնց են առնում, ասում եմ, փողը տալիս են առնում, աչե, բայց ոնց են, ուր են գնում, ինչի հետևի, ինչով են գնում, բան, ասեց, դու այդ մեքենան բեր, ասեց, դու մեքենան բեր, մնացածը կասեմ, գնացի այդ պանելները շարեցին, բան, ասում եմ, ինչքան են վճարելու, ասում եմ, այս էլ մեր կողմից, հա, դե ձեր կողմից, ձեր կողմից, ձեր ծանել պանել, դրա մասին եմ ասում, որ են, որ անակնկալներ շատ ալում ընթացքում։ Իսկ որն էր պատճառը, որ գիտեին, որ դուք սիրված հայտնի դերասան եք, թե ընդհանրապես ասենք տուն եք կառուցում, պանելն է մեր կողմից։ Ընկերներ ենք։ Բայց ինչ մեքենայով է գնացը, ձեր մեքենայով, թե հատուկ մեքենայով։ Պանելակիր։ Պարզ է։ Այդպես։ Կնանք առաջ, հա։ Հա, գնանք, ես խոհանոցներ ընդհանուր։ Այո, մենք դեռ կվերադառնանք խոհանոց, որովհետև մենք նվերներ ենք բերել և պիտի հանձնենք ձեզ, բայց դա քիչ անց։ Ինչից խոհ։ Դավիթը ասում է հետաքրքիր օրիգինալ ջահ է տեսը եւ ասում է ինչ չեք խոսում ջահի մասին։ Տան ջահը հյուրասենյակի ուրիշ ձևերի պատկերացնում, բայց ես էլ կնոջս մտահղացումնա, որի համար էլի շնորհակալ եմ երեք ֆունկցիայով։ Ու հլա ամենաուժեղը դիրս է դա։ Կարծես թատրոնում լինենք, տարբեր ֆունկցիաներ։ Ուժգնությամբ, այո, լուսավորում տարբեր գույների։ Սա երեխայի ննջասենյակն է։ Ահա, իսկ երեխան մասնակից է շինարարությանը։ Ինչ պիտի դառնաս։ Ինչ։ Բլոգեր։ Դա ինչ է։ Դա որ մարդիկ նկարում են ինչ-որ միած հետաքրքիր բան և լուսում են YouTube։ Մարդիկ դնում է, տեսնում է, լայքեր են տալիս, ինչքան լիքը լայքեր ու բաժանորդներ, այնքան լիքը փող։ Հա, փաստորեն գումար եք արդեն սկսել վաստակել, հիմա արդեն ունեք ձեր էջը, ձեր բլոգը։ Ոչ, չունեմ, բայց ուզում եմ ունենամ։ Իսկ որն է պատճառը, որ չունեք, չկա եղվարդում ինտերնետ։ Կա ինտերնետ։ Փոքր ժամանակ անում էի այդպիսի բաներ, մայրիկն էր նկարում, հետո գցում YouTube, ես էլ նայում էի։ Իսկ որտեղից այդ միտքը և ցանկությունը ծագեց։ Հիմա դա մոդայիկ է, հա։ Հիմա դա մոդայիկ է։ Ընկերուհիներն էլ են դրանով զբաղվում ձեր։ Դպրոցում բոլորը դրանով են զբաղվում։ Ոչ։ Բայց դուք սիրում եք։ Այո։ Իսկ նայել եք ֆիլմը, որտեղ որ ձեր հայրիկը խաղում է, թե դեռ չեք հասցրել։ Նայում եմ։ Ինչի մասին էր։ Երկրաշարժի մասին։ Եվ լավ էր խաղում ձեր հայրիկը։ Այո, շատ լավ էր խաղում։ Ազդեց ձեր վրա, հա, ասում են, որ շատ հուզիչ ֆիլմ է։ Այո, ազդեց։ Լաց եղել եք։ Այո։ Բայց հիմա արդեն ամեն ինչ նորմալ է, չէ։ Հասկացաք, որ դա ուղղակի ֆիլմ է և իրականություն չէ։ Այո, գիտեմ։ Իսկ երկրաշարժը ինչ է։ Երկրաշարժը, որ դները քանդվում են, մարդիկ մահանում են։ Բայց ինչն է պատճառը, որ քանդվում են։ Երևի մարդ մի վատ բան է անում։ Ու երկրաշարժը լինում։ Այո։ Ես ձեր տրամաբանությանը համաձայն եմ, իսկապես, երբ որ մարդիկ չար բաներ են անում, բնությունը
պատժում է մարդկանց։ Այո։ Լավ։ Իսկ դուք չեք ուզում ֆիլմում նկարվել։ Ուզում եմ։ Ինչ դեր կխաղաք օրինակ։ Չգիտեմ, ցանկացած դեր ուզում եմ, հա։ Հա։ Այո։ Չարթ է բարի։ Բարի։ Լավ, իսկ ինչ ունեք այդտեղ, ինչ որ գովարսանագիրներ եմ տեսնում, նկարներ հետաքրքիր, մեկնաբանեք բլոգեր։ Գովարսանագիրը մայրիկին խոստացել է եւ հայրիկին, որ լավ կսովորեմ այս տարի։ Խոստումս կատարեցի, մայրիկից նվեր արեցի գովարսանագիրը, մայրիկն էլ ինձ տեխնիկ նվիրեց։ Օ, գեցես նարե։ Իսկ այստեղ սա ինչ է։ Սա իմ դասընկերներն են, իմ ուսուցչուհին է, տնորենը եւ մեսրոպ մաշտոցը։ Այո։ Իսկ դուք փաստորեն նկարում եք, հա՞ նաեւ։ Այո, ես գնում եմ նկարչության, վոկալի եւ բար։ Դե ցույց տվեք ձեր նկարները։ Սա ինչ եք պատկերել։ Սա կով է եկել է արածելու։ Սա մեզ վախենալու թեմա ենք ունեցել, հոգի է։ Սա հայրիկս է, հայրիկը գլխարկով։ Սա էլ բնություն է։ Գիտես։ Այստեղ էլ նկարներ կան։ Սա ես առաջին անգամ խնձոր եմ նկարել ու ուսուցչուհիս էլ այս կլորը արել, հետո ես գունավորեցի, նա ինձ ասում էր խնձորը ինչ գույնի անեմ, որպեսզի ճիշտ ստացվի։ Այստեղ էլ տարբեր գույների թղթեր եմ պատրաստել։ Դեռ պիտի նկարեք վրան։ Այո։ Իսկ որ առարկան եք դպրոցում շատ սիրում։ Այդպիսի առարկա չկա, որ ես չսիրեմ, բոլորն էլ իմ սիրածն են։ Լուրջ։ Այո։ Բոլորն ինձ գիտելիք են տալիս, հոմակը չի տա։ Գիտեք, իսկ որ ուսուցչուհին եք ամենաշատը սիրում։ Ամենաշատը բոլոր ուսուցչուհիներն են սիրում են։ Դուք դիվանագետ եք դառնալ, ոչ թե բլոգեր։ Չէ՞։ Էլ ինչ ունեք ցույց տալու մեզ ձեր սենյակում, խնդրեմ։ Մենք սիրով կլսենք եւ կնկարենք։ Ինձ ունեմ արջուկներս, մեկ-մեկ կրկում եմ նրանք, նում եմ եւ երազներ եմ տեսնում արջուկների մասին։ Տեխնիկով եւ արջուկով խաղում եմ, մեկ-մեկ հեքիաթներ եմ պատրաստում։ Ամենաշատը ռուսերեն եմ խաղում։ Հա, ռուսերեն գիտեք։ Այո, բայց կան բառեր, որը չգիտեմ։ Բայց բառերը ճիշտ եմ ասում։ Ձեր հայրիկը կարծեմ վերջին ֆիլմում ռուսերեն էր, չէ՞, մարմնավորում։ Լավ էր խոսում, ճիշտ էր արտահայտությունները, բառերը, հա։ Այո։ Դուք եք նրա հետ փորձեր արել եւ ուղղել։ Մեկ-մեկ։ Հա։ Այո։ Գիտես, շատ լավ բալիկ ես, շատ անկեղծ։ Իսկ ով է քեզ համար հեքիաթներ կարդում քնելուց առաջ կամ պատմում հորինում։ Ես իմ մտքի մեջ եմ այդպիսի հեքիաթներ հորինում։ Ինձ համար հետանոր քնում։ Բայց չկարդում է, ինքը կարդում է հեքիաթներ։ Շառնակենք։ Շառնակ։ Դե պատմեք, ով է գլխավոր դերերում խոհանոցում եւ ինչ է տեղի ունենում։ Ես մի բան ֆիքսեցի, որ դեռ չեք օգտագործե։ Դեռ նույնիսկ չենք էլ միացրել։ Չեք էլ միացրել։ Կմիացնեմ։ Առաջ։ Այո։ Դե խոհանոցում հիմնականում կինս է զբաղվում, դես այդ սերել չունեմ խոհանոցի հետ։ Խորոված բան ձեր կինն է պատահ։ Չէ, բայց խորոված էլ չի սիրում։ Հա, ընդհանրապես չի կարողանում պատրաստել։ Բայց փոխարենը կարծեմ լավ։ Մի անգամ պատրաստեք Սևանում։ Ես միջոցառումներ եմ տեսել, որ Լեռնիկ այնտեղ լավ նվագում է, զվարճացնում, կարծում եմ այսօր դեռ առիթը կունենանք։ Տեսնենք, հա՞։ Տեսնենք, չգիտեմ։ Դե գնահատական տվեք ձեր կնոջ արդյոք կարողանում է լավ պատրաստել։ Շատ համեր է պատրաստում։ Շատ համեր է պատրաստում, շատ, այնքան համեր, որ ես չեմ, ես փորձ չեմ անում։ Ես խնդրեմ, դու հուշի հայրիկին ինչ ասի։ Ինչ է համեր պատրաստում, ինչ է կարողանում համեր պատրաստել։ Ես սեդան Սեդան ինչ էլ պատրաստում, համեղա պատրաստում։ Մայրիկի պատրաստածից էլ համը։ Այո։ Այո։ Լեռնիկ, դուք իրավունք ունեք ձեր կարծիքը հայտնելու։ Վարպետա խոհանոցում այդքան բան կասա։ Լավ, դե գնանք առաջ, հա։ Գնացինք։ Որովհետև վայրեր կան, որ չենք նկար, չէ։ Նարե, ո՞նց է դրամատրությունը։ Լավ։ Հա։ Սա միջանցքն է։ Հիմա որ այստեղ էլի Սեդայի մտահոգությունն է, որ լվացքի մեքենան ու հա, մի քիչ կիսատա դռներ պիտի դնենք դեր այստեղ։ Այո։
Վածքի մեքենան իր պարագաներով, իր պահոցով։ Բայց որը որ նույն էլի դեմ էի, բայց չգիտեմ քի էի դեմ, բայց որ դրեցինք ամեն ինչ, պատրաստեցինք։ Ահա դեցել։ Ահա։ Մեզ ջրի համար սարքն է։ Այո, ես տեսա, նկատեցի։ Այստեղ արդեն սանհանգույցն է։ Հա, այստեղ է այդ սալիկները շարի, հա, մի գիշերվա հասկում։ Այստեղ եմ շարի սալիկները։ Ես չգիտեմ որքանով է պրոֆեսիոնալ, բայց տեսնում եմ, որ կարևորը որ ուղիղ լինի, չէ, եւ կարը կարին։ Թերություններ տվել եմ։ Հա։ Հա։ Խամ ձեռ էի առաջի անգամներ, բայց ստացվել է, ստացվել է։ Հա։ Այստեղ ամենք մեր Ինչ։ Ինչ եթե ձեզ կանչեն այսպիսի գործերի ընկերները, չեք մերժի, չէ՞։ Ասենք ձեր մոտ ընկերները կանչեն։ Չէ, ես ընթացքում հասկացա, որ շինարարությունը դա մեծ պատասխանատվություն է ու մանրակրկիտ հաշվարկներ։ Ես դա էլ չգիտեի։ Միայն կմարմնավորեք դերեր, որտեղ որ շինարար է հարկը։ Այո, այո։ Էս արդեն մեր բան, մեր ննջասենյակն է։ Ահա։ Մհմ։ Իսկ ով է կրվում ավելի շատ, հայրիկը, մայրիկը, եթե մայրիկը հայրիկ, հա։ Հայրիկը մայրիկի հետ։ Հա։ Եվ վերջում ով է հաղթում։ Դուք նարեք։ Գեցեք։ Իսկ ո՞րս է թեմաների շուրջ են վիճում մայրիկը եւ հայրիկը նարեք։ Շա պետք է գնենք հայրիկը ոչ։ Շա պետք է գնենք։ Կրվում են ամբողջ օրը։ Ամբողջ օրը։ Այո։ Գնումների առումով են կրվում, հա։ Այո։ Իսկ քեզ դպրոցից վերցնելու կամ դպրոց տանելու հարցում այսօր 3 մի քիչ վիճեցին։ Բայց բանը բանից չի անցնում, չէ՞, վերջում համբուրում են իրար եւ ներում իրար։ Այո։ Թե՞ չէ։ Չէ, բայց համբուրում են։ Լավ, ինչ ունեք մեզ այստեղ ցույց տալու, խնդրեմ։ Այստեղ տոնց յուրատուր ցույց տան բան չկա, չգիտեմ։ Կա։ Դու խոս սեդա ջան, մի քիչ դուք դրան։ Վերնիկ, եւ վարտում Երևան, որտեղ կարելի ժամանակ անցկացնել։ Կան ժամանցի վայրեր։ Չի ասեմ ժամս, չէ, չկան։ Չեք պատրաստում ձեր այսպես թատրոնը բացել այդտեղ կամ ակում բացել։ Զարգացեք մշակութային կյանքը Երևանում։ Թատրոնի հիանալի շենք ունենք, որը որ կարելի է իսկականից աշխատացնել։ Գործում է թե ոչ։ Չէ, այս բանին չի գործում, բայց թատրոնի տնօրենը առաջարկել է, որ ինչ-որ սկսենք աշխատեցնել այդ շենքը։ Խումբ, խումբ կա, թատերական խումբ կա։ Ունենք Եղվարդից դերասաններ ավարտած, նույնիսկ աշխատում են թատրոններում։ Ահա։ Հա, ու մի խոսքով ներկայացում դիտելու համար գնում եք Երևան։ Ահա, միանշանակ։ Ես դες նոյեմբերի 15-ին հրավիրում եմ դիտելու Սև դարը շոկոլադ ներկայացումը, իսկ նոյեմբերի 28-ին կարող եք գալ դիտելու տրամվայ ցանկություն ներկայացումը։ Գլխավոր դերերում Լուիզա Ղամբարյանն է, Ստեփան Ղամբարյանը, Նարինե Պետրոսյանը եւ Արամո։ Կգաք դրամատիկական թատրոն։ Շնորհակալ եմ, հա, ես սպասում եի, որ պիտի գամ տրամվայ ցանկությունը նայելու։ Հա, շոկոլադին չեք գա։ Շոկոլադը գա, բայց տրամվայ շատ եմ ուզում նայել։ Մի փոքր պատմեք ձեր գործունեության մասին թատրոնում։ Ինչ է տեղի ունենում այսօր այն թատրոնում, որտեղ դուք եք աշխատում։ Ճիշտն ասած, ես պահին չեմ աշխատում թատրոնում։ Թողել եմ թատրոնը, ինչու՞, ժամանակավոր, դե շինարարության մեջ էի ու հասկացա, որ երկուսը միտեղ համատեղել չեմ կարող։ Արտակին գործերով զբաղվեցի թատրոնից դուրս։ Ահա։ Ճիշտն ասած, չգիտեմ, աստված ճպտած անցել տարի։ Ահա։ Աստված ճպտած եւ լիքը գործեր տվեց, որը որ օգնեց շինարարությունը շուտ վերջացնել։ Ուղղակի թատրոնում շատ էր զբաղվածունս, դրա համար թողեցի։ Բայց կվերադառնա։ Ինձ թվում է, կվերադառնա։ Լավ, անպայման։ Ինչ ունեք այստեղ։ Լավ, այս սենյակի մասին ասեմ։ Խնդրեմ, ներկայացրեք։ Այս սենյակը կառուցել է նույնիսկ առիթը հանդիսացել, որ մենք բաժանվենք ժամանակավոր։ Լուրջ։ Այո։ Համաձայն չէ։ Ինքը հանդերձարան ասեմ, չգիտեմ, ես դա։ Հա։ Սպահարան։ Ինքը առանցին սենյակ է, որը որ սեդան առաջարկեց։ Ես էլ մտածեցի, որ ավելնորդ շինություն, ավելնորդ ծախս, ինչ իմաստ ունի, բայց կառուցել երբ որ պատրաստեցինք ամեն ինչը, հասկացա, որ սա անհրաժեշտություն էր մեզ համար։
Եվ նրանից հետո ձեր կնոջը բոլոր հարցերում արդեն հլը հնազան լսում եք։ Հարթուկ, շորեր, ամեն ինչ էստեղ է, ամեն ինչ էստեղ է, լավ է, շատ լավ է, գոհ։ Պարզ է, լսեք ձեր կնոջը և արեք հակառակ, այդպես են խորտալիս բոլոր խելացի մարդիկ, բայց դուք… Չէ, դուք լսեք եւ արեք բայց հիմա կան այ գիտեն դրա մասին որ տղամարդիկ լսում են հակառակն են անում իրանք արդեն հակառակն են ասում դրա համար ասում են լսեք ձեր կնոջս հեղափոխական գլխակ տես այդտեղ մասնակից եք ակտիվ եք այդ շրջանում այո Եղվարդ Երևան ճանապարհը փակել եք հա այդ դեպքն էլ եղել բայց հիմնականում Երևանն են Եվ ինչը փոխվեց ձեր կյանքում հեղափոխությունից հետո։ Դե հեղափոխությունից հետո համբերություն պետք է մի քիչ։ Հա։ Նոր դերեր կստանաք, նոր առաջարկներ կունենաք։ Տեսնենք, տեսնենք, չեմ շտապում, որովհետև ցանկացած հեղափոխություն հետո ժամանակապահանջ։ Լերը մի փոքր կբացեք ճակերտները process-ի մասին ֆիլմի, որտեղ որ նկարահանվում եք, ինչով էր տարբերվում այ հայկական ֆիլմերում էլ եք նկարվել, այս ֆիլմը կարծես ռուս-հայկական արտադրություն էր, եթե չեմ սխալվում։ Ռուս-հայկական էր, հա։ Աշխատեցի Մոսֆիլմում ու գտնվեցի գերպրոֆեսիոնալ աշխատանքային կարգավիճակում, իրավիճակում, չգիտեմ ինչ ասեմ։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Ինչ է նշանակում գերպրոֆեսիոնալ։ Հայկական իրավիճակը եւ կինո արտադրությունը պրոֆեսիոնալ չէ։ Պրոֆեսիոնալ է։ Ուղղակի երևի ոչային տարբերություններ կար, չգիտեմ, բայց այնտեղ գիտես ինչն էր, առաջինը երբ որ մի անգամ հարցրեցի ռեժիսորին, ասի ուզում եմ սենց անեմ, չգիտեմ, սենց գնամ, սենց խաղամ, ասեց ինձ ոչ մի բան մի հարցրու։ Ինչը դու զգում ես, դա արա։ Ինչ ինձ պետքա կպահեմ, ինչը պետքա կկտրեմ։ Ասում ես չհարցնեմ, ասում ա դու պրոֆեսիոնալ ես։ Ինչ մտածում ես, ոնց զգում ես, արա։ Դրանով էր միայն տարբերվում, թե էլի ոչ միայն, ինչ-որ բաներ կային, որ սովորեցիք եւ շատ էին մարդականակը շատ էր այդ աշխատանքային աշխատանքի մասսական տեսանների նկատմամբ եւ մասսական տեսարանները եւ իրենք էին շատ ու զարմանալին էն էր որ ոչ մի ձայն չէր լսվում նկարահանման կազմակերպված ժամացույցի նման աշխատում էր այդ մեխանիզմը ու հետո ինձ շատ լավ էի զգում այդտեղ որպես դերասան որպես դերասանի մասնակից։ Իսկ այդ փլատակների տեսարանները որտեղ էին նկարվում։ Քանդված շենքերի լոկացիական։ Հա, եւ Մոսկվայում էր, այդ ամեն ինչը կառուցած էր։ Մի րոպե հասկանամ, զրոյից կառուցած թե շենքեր էին։ Չէ, զրոյից կառուցել էին։ Քանդային։ Չէ, զրոյից կառուցել էին։ Ինչ թվում է մակետով ստացել էին նույն քաղաքը, նույն ավերված սպիտակը ստացել էին։ Եվ Մոսկվայում էր, եվ Հայաստանում էր։ Եվ Մոսֆիլմում ունեին տաղավարներ արդեն պատրաստած։ Ես հիշում եմ այդ երկրաշարժ տեսարանը Մոսֆիլմում էր։ Դա ամեն ինչ կառուցած։ Չգիտեմ, շատ միջով հեքիաթային իրավիճակում էի ես այդ 3 ամիսը։ Անընդհատ տխրում էի, որ գիտեի, որ այդ հեքիաթը մի օր ավարտվելու է։ Իսկ քանի դուբլ էին նկարում ամեն մի տեսանը։ Հայաստանում կարծես 1-2-3 դուբլով սահմանափակվում են եւ նախորդ փորձեր են անում, կարծեմ, ֆիլմերի համար։ Հա, այնտեղ փորձեր շատ քիչ են կարել, համարյա չենք էլ արել փորձեր, բայց էլի 5-ից 6 դուբլ նկարում էր։ Ստացվեր, չստացվեր, 5-6 դուբլը նկարում էին։ Բարձր։ Իսկ ռուս դերասանները տարբերվում էին հայ դերասաններից, կար տարբերություն։ Ովքեր էին ավելի տաղանդավոր։ Իմ համար միշտ հարաբերակում։ Հա, իմ համար միշտ ռուսական դպրոցը տարբերվել է ռուս դերասաններն էլ։ Ես հիշում եմ, երբ Գաղտնիք չի, որ հայ դերասանները շատերը տեքստը հենց խաղահրապարակում են սովորում եւ պատրաստված չեն գալիս։ Այնտեղ է տարբերակը չկար, դու պիտի սովորած գնայիր արդեն։ Ես օրինակ այնտեղ հասկացա, որ ինչ ամոթ կլինի, երբ որ ես գնամ նկարահանման հրապարակ ու տեքստ չիմանամ։ Ահա։ Հայաստանում դա ընդունված է։
Դե գիտեք, մարդու ցելա, ինքը ոնց կգնա, ինքը ոնց է մտածում այդ բանին։ Ես օրինակ էստեղ եմ, ես սովորած պիտի գնամ նկարանման հրապարակ։ Բայց այնտեղ առավելի ես։ Հեշտ է, ու այնքան հեշտ ու հաճելի էր շատ այդ ռուս դերասանների հետ խաղալ։ Խաղալ։ Ես գիտեմ, որ ֆիլմ նկարելիս խաղալ հրապարակում դերասաններին կերակրում են եւ դրանից էլ նաեւ կախված է շատ բան, եթե լավ են կերակրում, դերասանները լավ են խաղում։ Եթե ոչ, ոչ։ Լավ էր կազմակերպած այդ ամեն ինչը շատ լավ էր կազմակերպած, շատ հաճելի։ Ոսկով բազում բացահայտումներ էր այս պրոցեսում։ Ահա, ես նույնիսկ այդ դերը երբ որ առաջարկեցին, սկզբից հրաժարվել եմ։ Որովհետև դրաման ես կարդացել էի ու ինձ էլ հանձնարարված չէր այդ գլխավոր դերը խաղալ, ուրիշ կերպար պիտի խաղայի ու այդ կարդալու ընթացքում ասում էի, որ դենա սովա խաղալու ես գլխավոր, ով է կարենալու տանի իր ուսերին այդ բեռը։ Եվ հրաժարվեցի։ Հա, ու որ ինձ առաջարկեցին, ասես ես չդա իմ համար պատասխանատվությունը, ես հրաժարվում եմ։ Իսկ նա ասեց, ես Ալեքսանդր Կոտն եմ, ես չեմ սխալվում, եթե ընտրել եմ, դասի պատասխանատվությունը ուրեմն թողնում եմ ձեր վրա։ Իսկ մյուս հայտնի ֆիլմերը նա դիտել եք։ Հա, դիտել եմ։ Բրեցկայ կրեպեստ, Տրոցկի, մի լավ, շատ համր նկարված ֆիլմեր, այ Աստված ջան։ Կշարունակեք ստեղծագործել նրա հետ աշխատել, եթե առաջարկ ստանա։ Հաճույքով, հաճույքով։ Իսկ լավ վարձատրեցին։ Հա, շատ լավ վարձատրեցին։ Ոնց ներ համով է։ Ես որ գող շնորհակալ եմ։ Միշտ։ Ես Աստծուց եմ շնորհակալ իմ վարձքի համար։ Գնանք դեպի աջ կողմ, հա։ Աջ կողմը ճիշտ ասած այգինա, որին որ դեռ չենք անդրադարձել։ Այո, այստեղ խառն է եւ հա, այստեղ պատրաստվում ենք ինչ որ ամառանոց սարքենք։ Ամառային խոհանոց երևի։ Ես խորոված անոց, ինչ որ նստելու տեղ, աթոռներ, սեղան։ Մաքրենք, սիրուն, չգիտեմ։ Բայց տեսնում եմ Մերկատո այգին։ Հա, ինչ եք անում Բերքի հետ։ Բերքը կամած-կամած ուտում ենք, ոչ մի բան էլ չենք անում։ Զինամթերք պահելու արկղ, չէ, չնկարենք, ԱԱԾ-ն կասկածներ կունենա եւ կգա։ Ինձ թվում արդեն կգա։ Բեռնիկ, ցույց տվեք ձեր այգին եւ այն հետարքիր ծառերը եւ բույսերը, որ ունեք։ Ծառեր երևի բոլոր մրգերից ունենք։ Բոլոր մրգատեսակները կան։ Պոպոկ, ծիրան, տանձ, հոն, ամեն ինչից ունենք, խնձոր։ Որ մենք մաշին արարությունը սկսում էինք, ուզում ենք արդեն սկսեինք, սար միակ մեծ թթենի կար, հետո կտրեցինք, որ ասենյակը անենք։ Լավ չեն արդ, չէ, բայց նորը կտնկեք տեղը, չէ։ Կտնկենք, բապիկի հետ։ Գնանք, այգում տենց հետաքրքիր, ուր առաջ են։ Չգիտեմ, որտեղ որ ցուստալու բան ունեք։ Չէ, այգում տենց ձեր ոսկեգենը որտեղ եք փորել, բայց եթե չէ, չենք փորել, ոսկեգենը եկեք ցույց տամ, ուրիշ տեղ։ Չի ցույց տալ կատակում եմ։ Լեռնիկ, եթե ձեր կյանքը սկսեիք նորից, ինչը կփոխեիք։ Կան կյանքում հատվածներ, որ կցանկանայիք այլ կերպ ապրել կամ ճանապարհը փոխել։ Չէ, ինձ թվում է ոչինչ փոխել պետք չէ։ Մնացածը ապրենք, թողնենք գնանք։ Մենք հաղորդման մի հատվածում նշեցինք, որ դուք մեզ համար կնվագեք եւ Նարեն կերքի մեզ համար, չէ՞։ Այո։ Խոստացել եք, Նարե։ Ես չեմ խոստացել։ Խոստացել եք։ Խոստացել եմ, որ վտանավոր կասեմ։ Ոչ, ես խնդրում եմ երգեք մեզ համար։ Գնանք վտանավոր նվագենք եւ հա դրանով փակենք մեր հաղորդումը։ Թող Նարենը մեզ համար երգի, լա՞վ։ Գնացինք։ Տան ես հատվածի համար ներերեգություն եմ խնդրում, տեսքի համար, որովհետև վերանորոգման մեջ է։ Բայց ինչ չի խանգարում։ Այո, ինչ ենք այսօր կատարելու։ Նարա, ի՞նչ կերքես։ Լուսին։ Այո։ Դավայ սկսի։ Ամորցակ։ Լուսինը նայեց։
Kes kelgel Կեցես։ Այսքանը։ Այսքանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Սուրեն, երբ պիտի դիտենք այս հաղորդումը։ Կդիտենք շուտով, նոյեմբերի 11-ին։ Իսկ հետո կարող եք դիտել արդեն եթեր գնալուց մեկ շաբաթ անց այցելելով chainspasum.am կայքը։ Եվ այս հաղորդումը եւ մեր բոլոր մյուս հաղորդումները։ Հիշեցի՞ր։ Այո։ Լավ։ Դե շնորհակալություն, մենք գնացինք, իսկ դուք ինչով եք զբաղվելու։ Ես կգնամ աշխատանքի։ Ես կգնամ դպրոց։ Ահա։ Ձեր աշխատանքի։ Ձեզ օրվա լավ շնորհակալություն եւ խաղաղություն։ Շնորհակալ ենք։ Նորից համեցեք։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Դավիթ, այս տարածքում էլ է պետք համակապտել։ Ինձ մոտ այն պահից, երբ որ մեքենան շարժվում է, անկախ ինձանից է դա տեղի ունենում, Սուրեն։ Ասում ես, Դավիթ, ռեֆլեքսորեն չիրականանալի երազանքներ չկան, պետք է սկսել։ Ունես երազանք մոտ ապագայում։ Սկսել եւ կոնկրետ գործողություններ ասել, անել։ Միայն ասելով գործը առաջ դժվար թե գնա։ Եվ ձեր մոտակա պլանները, Դավիթ։ Ես գիտեմ, ինչու հրապարակ եմ։ Հա։ Ու ես երկրի վարչապետը չեմ, որ բոլորը իմանան իմ մոտակա պլանների մասին։ Ռոսկով սկսել եք արդեն։ Միշտ ընթացքի մեջ։ Կառուցողական են նրանք, թե։ Միանշանակ։ Գիտեք։ Ձեզ հետ ինչպես միշտ Սուրեն Շահվերդյանն էր։ Եվ կառուցողական Դավիթ Վարդանյանը, մնացեք խաղաղությամբ։ Հաջողություն։